Ազգային ժողովի ընտրություններին քվեարկելու համար քեզ կտրամադրվի ընտրություններին մասնակցող յուրաքանչյուր կուսակցության եւ կուսակցությունների դաշինքի մեկական քվեաթերթիկ եւ միայն մեկ քվեարկության ծրար։ Համոզվիր, որ ստացել ես բոլոր քվեաթերթիկները հերթական համարները ստուգելով։ Ընտրողը չի կարող հրաժարվել բոլոր քվեաթերթիկները ստանալուց։ Քվեարկության խցիկում ընտրիր քո նախընտրած կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի քվեաթերթիկը եւ առանց այն ծալելու դիր քվեարկության ծրարի մեջ։ Ընտրողը գրիչ չի օգտագործում եւ ոչ մի նշում չի կատարում։ Կուսակցությունների կամ կուսակցությունների դաշինքների հերթական համարները քվեաթերթիկների վրա տպագրված կլինեն խոշոր թվանշաններով, որպեսզի ընտրողները, այդ թվում նաև տարեց եւ թույլ տեսողություն ունեցող ընտրողները կարողանան առանց օգնության ինքնուրույն քվեարկել։ Չտեսնող ընտրողները ինքնուրույն քվեարկելու համար կարող են նախ ծանոթանալ Բրայլան այբուբենով տպագրված ընտրություններին մասնակցող կուսակցությունների ցուցակին եւ այնուհետև օգտվել հատուկ կաղապարից, որի օգտագործման ձևը կբացատրի տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամը։ Չօգտագործված քվեաթերթիկները գցիր քվեարկության խցիկում տեղադրված տուփի մեջ։ Ընտրողը իրավունք չունի չօգտագործված քվեաթերթիկները դուրս բերելու քվեարկության սենյակից։ Ուշադիր եղիր, կտրոնդ չմոռանաս քվեարկության խցիկում։